Միացյալ Նահանգների նպատակը ըստ մեզ դա հնարավորինս անցնցում Ռուսաստանին հարավային Կովկասից հեռացնելն է։ Եվ այս խնդիրը հստակորեն իրենց քաղաքական խնդիրներից մեկն է։ Հիմա եթե դա արվում է հնարավորինս անցնցում, դա նշանակում է որոշակի կայունություն պիտի լինի տարածաշրջանում, որպեսզի ռուսները խառնվելու եւ այստեղ մնալու իրենց արթարացումը արտարածում չունենան, որ ինչու են իրենք ձորքերը պահում այստեղ։ Եթե կա որոշակի կարիոնություն։ Բայց ես միաժամանակ ուզում եմ ասել, որ սա ճիշտ նշանակում, որ առանց հայաստանի ռազմակայական պոտենցիալի բարձրացման, որը որ ստատուս կվոն խախտվեց 22 20 թվականի պատերազմով 44 օրը, հնարավոր կլինի ռազմական քաղաքական հավասարակշռություն առանց ռազմական քաղաքական հավասարակշռություն խաղացյալ հասնել։ Սա հնարավոր չի։ Ու եթե ինչ որ եվրոպական քաղաքական գործիչներ ուժեր ունեն էպսի ապատկերացում, որ առանց հայաստանի այդ ռազմական քաղաքական կշռի բարձրացման կարևություն կարող է այստեղ լինել, ապա չարաչար սխալվում են։ Ո՞վ ուզում է լինի դա՝ ֆ. լինի արևմուտքից թե արևելքից։ Ուստի առանց այդ հանգամանքի Կայուն խաղաղություն չի կարող լինել հարավային Կովկասում, որտեղ առաջը մենք անընդհատ փլուզման տակ գտնվող կողմն ենք եւ դա ոչ թե կայունություն է ^{*} բերելու, այլ նոր պատերազմ է բերելու։ Ոստի առանց Հայաստանի անվտանգության հարցերը լուծելու, խաղաղություն այստեղ լինել չի։ Ինչքան էլ թղթեր ծտորագրվեն, իմանացեք որ այդ թղթերը առաջին հենց Թուրքերն են պատրելու և անցնելու են նորանոր պահանջների։ Ուզում եմ ասել քաղաղության թղթերը չեն։ Քաղաղությունը դա ռազմակաղակական հավասարակշռության վերականգնումն է։ Թղթով չի միայն։ Թղթը կարող է ով ասես ստորագրի։ Տակը ի՞նչ կա։ Հայաստանը ռազմակաղակական կշիռը բարձացնելու է, թե՞ չի բարձացնելու։ Մեր Արցախի հայաստանի քաղաքացիները, որոնք Արցախում են ապրում, էթնիկ զտման ենթարկվում են, թե չէ։ Էդ էդ թղթերը ոչ մի բան չեն նշանակում։ Եթե Արցախի ժողովրդի մի բան երաւ, պատերազմ անխուսափելի է։ Հնարավոր է Հնարապոչ ի՞նչ թղթեր ուզու՞մ եք ստորագրել։ Ա ուզում եմ ասել թուղթը ինքը դիվանագիտությունը դա ընդամենը մնացած քաղաքականության ավարդն է։ Իսկի՞ կարող դիվանագիտությունը ինքնուրույն գույություն ունենալ առանց ռազմաքաղաքական հավասարակշռությունների։ Որտե՞ղ ի վերջո ռազմակարողական հավասարակշռություն նոր դիվանագիտություն է ստեղծում, նոր պայմանագիր է ստեղծում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևերի YouTube-յան ալիքին։